Բարև ձեզ։ Ավելի քան 100 շաբաթ է անցել այնօրից, երբ առաջին անգամ եթեր հերարցակվեց Մարզպետանի ժամհաղորդաշարի Անդրանիկ թողարկումը։ Այն իր առջև նպատակ էր դրել նախ եւ առաջ լուսաբանել Լոռու մարզի պետական գլխավոր կառույցի Լոռու Մարզպետանի աշխատանքները, վերհանել մարզի սոցիալ-տնտեսական խնդիրները, բնակչությանը ներկայացնել խնդիրների լուծման ուղիները եւ այլն։ Այս ընթացքում մեր նկարահանող խմբերը եղել են մարզի բոլոր համայնքներում, շատ համայնքներում տասնյակ անգամ, ներկայացրել ենք համայնքային անցուդարձը, տնտեսական զարգացումները և հնարավորինս անդրադարձել ենք բոլոր այն խնդիրներին, որոնք այս կամ այն կերպ կարող են անհանգստացնել Լոռեցուն։ Եթերում Մարզպետանի ժամհաղորդաշարի 100-րդ թողարկումն է։ Հոբելյանական այս թողարկում պատրաստելիս մեր թիմից յուրաքանչյուրը եղել է իր հեռուստատիտողի առջև նույնքան պատասխանատու, որքան օրինակ Անդրանիկ թողարկում պատրաստելու ժամանակ։ Մեզ համար մշտապես ու նախ եւ առաջ կարևոր է մեր հեռուստատիտողի արձագանքը։ Այսօր առաջին հերթին ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ մեր հաղորդումներին հետևելու համար։ Այս ամենը ի վերջո արվում է հենց ձեզ իրազեկ պահելու համար, քանզի պաշտպանված է նա, ով իրազեկ է։ Այս հույթիևս պատրաստակամ ենք լուսաբանել բոլոր կարևոր ու մարզային նշանակության իրադարձությունները։ 100-րդ թողարկման եթեր հեռարձակման կապակցությամբ խոսքի ասել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, նրան լսել է Սարգիս Գոքորյանը։ Ընդհանրապես մեզ համար թափանցիկ աշխատելա ոճը շատ կարևոր աշխատելա ոճ է, և ես գտնում եմ, որ Մարզպետանի ժամը մեր աշխատանքը էլ ավելի տեսանելի դարձրեց և էլ ավելի այսպես լուսաբանեց, որպեսզի մեր մարզի բնակիչները տեսնեն, թե Մարզպետանը իրականում ինչ աշխատանքներ է իրականացնում, ինչ ծավալի աշխատանքներ, և հաղորդաշարը շատ եմ կարևորում, և մենք ապագայում նույնպես մեր Մարզպետանի լրատվամիջոցների հետ, հատկապես նաև հեռուստաընկերությունների հետ դեռ ապագայում անելիքներ ունենք, և ես համոզված եմ, որ մեր մարզի բնակիչները դեռ շատ անակնկալների կհանդիպեն, հատկապես Մարզպետանի ժամ հաղորդաշարի միջոցով։ Մարզպետանի ժամ հաղորդաշարը մեր մարզի հայելին է, որը արդահայտում է կամ արդացոլում է թե գյուղատնտեսական, թե արդյունաբերական, թե աշխատանք ունեցողների, չունեցողների, սոցիալական վիճակի հետ առնչվող արդակարգ վիճակների ժամանակ նույնպես կարգուտներ եղան, ցրտահարություններ եղան, նույնպես լայնածավալ աշխատանք կատարվեց լուսաբանման հարցում, որով մենք բոլորս իրազեկվեցինք մեր մարզի յուրաքանչյուր հատվածում, յուրաքանչյուր համայնքում կատարվող դեպքերին, իրադարձություններին։ Վստահ եմ, դեռ ավելի զարգացում կապրի այս հաղորդաշարը և ավելի լայնածավալ այլ միջոցառումների տեսքով ևս մեր մարզի յուրաքանչյուր երևույթին անդրադարձներ տեղի կունենան։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անցած շաբաթ Լոռու մարզում էր փողվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը։ Փողվարչապետը մասնակցել է Հագու նորակառույց համայնքային կենտրոնի բացման արարողությանը, եղել է Ալավերդու գեղարվեստի դպրոցի վերակառուցման շին հրապարակում, ապա Շնող գյուղում մասնակցել Շնող Թեղուտ գյուղերի հետագա զարգացման ծրագրերի քննարկումներին։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Հագվի համայնքում տոնախմբությունը, առիթը նորակառույց համայնքային կենտրոնի բացման հանդիսավոր արարողությունն է։ Հագվեցիների հետ տոնը կիսելու են եկել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար փողվարչապետ Արմեն Գևորգյանը, Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, բազմաթիվ այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Հանդիսավոր բացման արարողությունը վստահում են գյուղի տարեցներից մեկին, Սիմոն Դանիելյանին։ Ես 86 տարեկան ծեր մարդ եմ, բայց ուրախանում եմ այս ամբողջ երիտասարդությունը, մանկությունը, մեծերը մեծ երջանկություն են ստանում այս հանդեսից։ Այս շենքը գյուղապետարանն է, այս շենքը փոստա, այս շենքը գրադարանն է, այս գեղեցիկ շենքը համի թե Մարզպետա հովանավորել, թե վարչապետով, այս գեղեցիկ շենքը այս գյուղին նվեր են տվել։ Ես շենքը կմնա, մի քանի սերունդ կփոխվի, մի ուրիշ սերունդ կգա, կասեն ես ինչ թվին, ես ինչ մարդը գյուղապետեր, ես ինչ գեղեցիկ շենքը կառուցել են, ու մեր գեղի հասարակության նվեր են տվել սա, այս հետ կասեի,
ուրախությամբ օգտագործել։ Շուտով ամբողջությամբ կլուծվի նաև գույքային ապահովման հարցը եւ գյուղապետարանի աշխատակազմ ու մյուս կառույցների համայնքային գրասենյակները կտեղափոխվեն նորակառույցենք։ 23 տարի աշխատում եմ, նման ասենք շինարարություն մեր գյուղում որ չեր եղել, ոչ խորթային տարիներին եւ ոչ իմ աշխատած տարիներին։ Այսօր մեզ համար մեծ ուրախություն է, որ համայնքային լավ կենտրոն ունենք, գոհ ենք մեր կառավարությունից, նախագահից, վարչապետից իհարկե, մեր մարզպետից ամենագլխավորը, որ նման հնարավորություն մեզ տվեցին։ Նախորդ տարի գյուղում բազմաթիվ աշխատանքներ են կատարվել, բացի համայնքային կենտրոնը շուրջ 30 միլիոն դրամի ճանապարհաշինական ծրագիր է իրականացվել, 7 միլիոն դրամով երկու թաղամաս է գազիֆիկացվել, տեղադրվել է հակակարկտային կայան, իսկ այս տարի կշարունակվի ճանապարհների ասֆալտապատումը, նախատեսվում է ներդնել շուրջ 25 միլիոն դրամ։ Համայնքային կենտրոնը կառուցվել է 31 միլիոն դրամով մարզերի համաչափ զարգացման ծրագրի 4-րդ փուլով։ Ես կարծում եմ հիմնական խնդիրը նմանատիպ ծրագրերի հենց դրան է ուղված, որպեսի համայնքի բնակչությունը զգա ինչպես պետության, այնպես էլ տարածքային իշխանությունների հոգատարությունը, մարդիկ, ովքեր այստեղ ապրում են, կարողանան իրենց բնակավայրի հետ ապագան կառուցեն, ապագան կապեն, ինչպես իրենց, այնպես էլ մեծացող սերունդի, և ես ուրախ եմ, որ նմանատիպ համայնքում այս ծրագիրը իրականացվեց։ Խորհրդային տարիներին գյուղում գրեթե ոչ մի հասարակական նշանակության շենք շինություն չի կառուցվել պետական միջոցներից։ Կոլտնտեսային տարիներին միայն անշուկ ակումբ ու դպրոց։ Գյուղացիները մի փոքր չափազանցնելով ասում են, թե գյուղամիջի 12-րդ դարի կառույց մատուռից հետո այստեղ այլևս ոչինչ չի կառուցվել։ Մեր նամենի եկեղեցի մատուռից հետո այսպեսի կառուցման երբևիցե չենք ունեցել։ Շինարարության կապալարուն Տիտանյան եղբայրներ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Աշխատանքները ժամանակից շուտ ենք ավարտել եւ ժամանակում ենք տեղավորվել ինստրումա դար չի արել որակի աշխին, նաեւ պահպանել ենք որակը։ Հագվեցիները հնարավորություն են ունենում փողվարչապետին դիմել նաեւ իրենց ուզող խնդիրներով։ Համայնքը տարածաշրջանում հայտնի է հատապտուղներով, սա գյուղացիների համար եկամտի կարևոր աղբյուր է, սակայն կա իրացման խնդիր։ Փողվարչապետը խոստանում է, օրերի ընթացքում ընթացքած խնդրի լուծմանը եւ միջև հատապտուղների հավաքման սեզոնի մեկնարկը գյուղացիների համար լուծված կլինի իրացման հարցը։ Ես համոզված եմ, որ առաջիկա 1-2 շաբաթների ընթացքում որոշ ընկերությունների ներկայացուցիչներ կայցելեն համայնք, տեղում կպայմանավորվեն եւ հետագա տարիներին միայն դրական արդյունքներ կգրանցենք։ Պետական միջոցներով 4-րդ հրատապ ծրագրով շինարական ծրագիր իրականացվել է նաեւ Ալավերդի քաղաքում, այստեղ արդեն ավարտված է Գեղարվեստի դպրոցի շենքի հիմնանորոգումը, շուտով մարզում մեկնարկելու է նաեւ 5-րդ հրատապը եւ ինչպես նշում է Լոռու մարզպետը, այս փուլում եւս առաջնահերթությունը կտրվի այն համայնքներին, որտեղ տարիներ շարունակ չեն իրականացվել խոշոր շինարական ծրագրեր։ Կարելի նաև ծրագրերի հրատապությունը և պետք է ասեմ մի ուրախություն մեզ, 5-րդ հրատապում ընդգրկված են շուրջ 50 համայնքներ, սա խոսում այն մասին, որ մենք տարբեր համայնքներում տարբեր հրատապ ծրագրեր պետք է իրականացնենք։ Դպրոցի հիմնանորոգման աշխատանքները ֆինանսավորվել են ինչպես պետական բյուջեից, այնպես էլ Counterpart International միջազգային կազմակերպության և Մանես բարեգործական հիմնադրամի միջոցներից։ Դպրոցը իր ստեցման օրվանից առաջին անգամ է հիմնանորոգման ենթարկվում, իսկ այն գործում է 75 թվականից, իսկ է խիստ կարիք կար և մեր քաղաքի արտադպրոցական դասիրակության կարևորագույն ուղակներից մեկն է։ Գույքային համադրումից հետո դպրոցը կտեղափոխվի նոր շենք և այստեղ հնարավոր կլինի ընդունել միջև 120 աշակերտ, կբացվեն նոր դասարաններ։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2013 թվականի մայիսից Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից Լոռու մարզում իրականացվում է կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը։ Ծրագրի գործընկերներն են CISP կազմակերպությունը, Լոռու մարզպետարանը և Վանաձորի քաղաքապետարանը։ Անցած շաբաթ ծրագրի շահառուներից 6-ը հանդիսավոր ստացել են իրենց դրամաշնորները։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Լորացի վեցքին ստացան խոշոր դրամաշնորհներ իրենց գործարար ծրագրերը կյանքի կոչելու համար։ Մարզում իրականացվող կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը թևակողմ է գլխավոր փուլ, այն կավարտվի 2016-ի ապրիլին։ Ծրագրի իրականացման համար Եվրոպական միությունը ներդրել է շուրջ 700 000 եվրո, շահառու կանանց տրամադրվեց 500-ից 5000 եվրո, ստեղծել նոր աշխատատեղեր, հանդես գալ նորարար և ստեղծագործ գաղափարներով, ունենալ սոցիալական պատասխանատվություն համայնքի առջև, իրականացնել բարեգործական ծրագրեր։ Սրանք եղել են ծրագրի գլխավոր պահանջները։
իրականացնելու ենք դեռևս սրան գումարած 14 նաև դասընթաց իրականացնելու հնարավորություն ունենք եւ ընդգրկելու նորանոր համախմբեր, փորձելով ծածկել Լոռու ամբողջ մարզը։ Ծրագրի շրջանակներում նպատակ ունենք, որպեսզի կանանց զբաղվածության խնդիրը լուծեն, որովհետեւ մարզը ինքը արդյունաբերական մարզ է եւ հիմնական աշխատատեղերը զուտ տղամարդկանց համար են նախատեսված եւ այս առումով կանանց զբաղվածության հարցը բաց է մնում։ Դրա համար ես վստահ եմ, որ այս ծրագրի շրջանակներում մենք ի վիճակի կլինենք ինչ որ չափով նպաստել կանանց զբաղվածության հարցին։ Լոռու մարզի Շնող, Թեղու, Տաղթալա եւ Ճոճկան համայնքներն են ներկայացնում 6 կանայք, նրանցից Վարդուհի Դելիկյանը Թեղու համայնքից է, ստացած դրամաշնորով պատրաստվում է մոմաթերթի արտադրությամբ զբաղվել, ասում է, իրենց տարածաշրջանում զարգացած է մեղվապուծությունը, սակայն մոմաթերթ ստիպված են լինում ներկրել, վստահ է, իր բիզնեսը հաջողություն կունենա։ Ավելի կհեշտացնի մարդկանց աշխատանքը, որպեսզի չվատնեն իրենց ավելորդ ժամանակը համայնքից տեղափոխվելու եւ ավելի գումարներ ծախսելու։ Կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի նպատակն է խթանել Լոռու մարզի կանանց տնտեսական կարողությունների զարգացումը, նպաստելով նաև կանանց սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավմանը։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի քիմ գործարանի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, նրանց պահանջը չի փոխվել, աշխատանք ու աշխատավարձ են ուզում։ Վերջիններս արդեն 1 տարուց ավելի աշխատավարձ ստանում են մի քանի ամիսը 1, այն էլ ոչ ամբողջությամբ, բացի դա աշխատողների մեծ մասը հարկադիր պարապուրթի մեջ են։ Քիմիագործները այս անգամ եւս հույսը դրել են Լոռու մարզպետի հետ հանդիպման վրա, վերջինս լսել են նրանց պահանջները եւ պատասխանել, որ մարզպետանի գործառույթների մեջ չի մտնում որևէ գործարանի առջև պահանջներ դնելը։ Մարզպետային ամենայնիվ խոստացել է եւս մեկ անգամ խոսել էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարի հետ կոնկրետ այս ամսվա աշխատավարձի հետ կապված մանրամասների իմանալու համար։ Արթուր Ալբանդյանը նշել է նաեւ, որ բոլորին պետք է հետաքրքրի ոչ թե մեկ կամ մի քանի ամսվա աշխատավարձը, այլ գործարանի հետագա ճակատագիրը։ Այն անգամ էլ ձեզ հետ խոսելու ընթացքում ասեցի, որ շատ ավելի լավ է, որ մարդուն անորոշության մեջ չպահեն, որ այն մարդը իմանա ինքը մասնագետ է, միգուցե արդեն եթե մի տարի առաջ մենք ասեինք, որ չի աշխատելու, նա մի տարի առաջ իր հիմնական գործ կճարեր, կանցներ աշխատանքի։ Սա ինձ ավելի շատ անհանգստացնում, քան այդ մի ամսվա աշխատավարձը։ Ներկայումս ապրիլն էլ վերջացավ, էդ էլ հետո 10 ամիս ակազնում։ 10 ամիս ակազնում, որ աշխատավարձ է, տվյալ ամիսների աշխատավարձը չեն ստացել ժողովուրդը։ Շարունակում ենք թողարկումը։ Ապրիլի 29-ին Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը մի քանի հանդիպումներ է անցկացրել Թումանյանի տարածաշրջանում։ Փողմարզպետը Լոռու մարզպետանի աշխատակազմի ֆինանսական վարչության պետ Սևակ Հովանիսյանի հետ եղել է նախ Թումանյան քաղաքում, որտեղ հանդիպել է Մոտկորի գյուղախմբի գյուղապետերի հետ, ապա Ալավերդու քաղաքապետարանում հանդիպել է տարածաշրջանի մյուս համայնքների ղեկավարների հետ։ Քննարկվել են սեփական եկամուտների ապահովման վերաբերող հարցեր, քննարկման առարկա են դարձել նաև գյուղատնտեսության ոլորտի հետ կապված հարցեր։ Արսեն Դարփինյանը տեղեկացել է գարնանացանի ընթացքի մասին, լսել գյուղապետերի կողմից գյուղատնտեսության ու այլ բնակավարներում եղած խնդիրների մասին։ Արսեն Դարփինյանը նշում է, որ Թումանյանի տարածաշրջանի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը վատ չէ, սակայն դեռևս բավարարել չէ։ Ամսվա ավարտին մնացել է 1 աշխատանքային օր, գյուղապետերը խոստացել են ապահովել հարկերի այս ամսվա բյուջեով նախատեսված պլանային ցուցանիշը։ 90%-ը մեզ չի բավարարում, պետք է բարձրանանք, մենք ցկտենք 100%-ին։ Ու նաև համայնքապետերի աշխատանքը կառավարության որոշումներով, օրենքներով բավականին արդեն հեշտացվել է, գույքարկի հետ կապված, մնացած հարկերի հետ կապված հավաքագրման, ու ժամանակին մեծ պարտքատերերին մենք, որ ստիպում էինք, իրանք էլ ուզում էին, ասենք, դատական կարգով հարցերը լուծվել, այդ դատական պրոցեսը տարիներով ձգվում էր, լուծում չէր ստանում, մի արդեն շատ հեշտացվել է, դատարանն այդ օղակը անցել է, միանգամից կարող են իրանք հարկադիր կատարման գրասենյակ դիմել եւ միանգամից այդ հարկերը հավաքագրել։ Շարունակում ենք թողարկումը եւ մեր հաղորդաշարի տեղեկացված լինելու ձեր իրավունքը հետյուն պետական նպաստների մասին։ Յուրաքանչյուր տարի կառավարությունը սահմանում է անապահովության գնահատման սահմանային շեմը։ Պետական նպաստների մասին օրենքով սահմանվել է եւ Հայաստանում գործում են նպաստների հետեւյալ տեսակները. ընտանեկան նպաստ, սոցիալական նպաստ, հրատապ օգնություն, երեխաների ծննդյան միանվագ նպաստ, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ, ժամանակավոր անաշխատունակության, ծերության նպաստ, հաշմանդամության նպաստ, կերակրողին կորցնելու դեպքում սահմանվող նպաստ եւ թաղման նպաստ։
գումարը, որ պետությունը տալիս է, դրա 97% ուղղորդվում է ինչպես սոցիալական նպաստին, իսկ 3% ուղղորդվում է ուրեմն արդեն հրատապակությանը։ Իդեպ ասել սոցիալական նպաստն ու ընտանեկան նպաստ իրայց ինչով են տարբերում, սոցիալական նպաստը, երբ որ ընտանեկում երեխա չկա, ընտանեկան նպաստը, երբ որ երեխա, այսինքն հավելումներ կան։ Հրատապաճակցություն կամ նույնն է եռամսյակային նպաստ ընտանիքները ստանում են կախված ընտանիքի սոցիալական վիճակից։ Հնարավոր է եռամսյակային օգնություն ընտանիքը ստանա ամբողջ տարին։ Եռամսյակային հրատապ օգնությունը ստանալու ընտանիքի իրավունքը որոշում է տարածքային գործակալությունը։ Սոցիալական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված գործակալությունների ընկից ստեղծված խորհրդի աջակցությամբ։ Նույն օրենքով մարզպետի կողմից յուրաքանչյուր տարի ձևավորվում է սոցիալական աջակցության խորհուրդ, որտեղ ընդգրկվում են անդամներ տարբեր պետական կառույցներից, համայնքներից, ներկայացուցիչներ եւ հասարակական կազմակերպություններից, խորհուրդները գործում են հասարակական կարգով։ Խորհուրդը ըստ օրենքի երամսյակային հրատապակության տրամադրման մասին առաջարկության ներկայացնելիս հաշվի առնում հետեւյալ պարամետրերը. Միայն կենսաթոշակառուների ծերության կամ հաշմանդամության նպաստառուներից բաղկացած ընտանիք լինելու հանգամանքը, ընտանիքում մեկից ավելի երեխայի առկայությունը, այսինքն եթե շատ երեխա, եթե ընտանեկան ծերության կարիք լինի, օրինակ, արդեն որ ընտանիքում շատ երեխաներ կան, նախապատվությունը դրվում է ընտանիքի։ Ընտանիքի անդամներից մեկի կամ մի քանիսի երկարատև հիվանդությունը, այսինքն նոր հիվանդանոցից նոր է դուրս գրվել կամ հիվանդանոցում է գտնվում, աջակցության խնդիր կա, ընտանիքի կազմ գործազրկ լինելու հանգամանքը, ընտանիքի կազմ ուսանող լինելու հանգամանքը, բնականի հրդե, այսինքն տարերային աղետն է, եթե լինում է, բնականի մի մասի փլուզումը, ներտնային հաղորդակցուղիների վթարներ եւ նմանատիպ այլ հանգամանքներ, ընտանիքի անդամի մահը, ինչպես նաեւ կյանքի դժվարին այլ իրավիճակների պատճառով աճած կարճատև ֆինանսական խնդիրների առկայությունը։ Հրատապ եռամսյակային աջակցությունը յուրաքանչյուր ամսվա համար կազմում է 16,000 դրամ։ Լինում են դեպքեր, երբ ընտանիքները գործակալություններ ներկայացնում են կեղտ տեղեկատվություն, եւ անկախ այն բանից, թե պետության կողմից սահմանված որ տեսակի նպաստ ստանալու համար է ներկայացվել կեղծ փաստաթուղթ, գործում է գումարների հետ գանձման կարգ։ 2008 թվականից մինչև այսօր լոռու մարզից հետ է գանձվել 79,769,000 դրամ։ Այս գումարի գերակշիռ մասը հետ է գանձվել Վանաձորի սոցիալական ծառայության տարածքային բաժնի կողմից, գումարը կազմել է 41 միլիոն դրամ։ Ըստ տարածքների վիճակը այսպիսին է. Սպիտակի սոցգործակալություն 13,077,400 դրամ, Ստեփանավանի սոցգործակալություն 9,493,000 դրամ, Թումանյանի սոցծառայություն 8,569,300 դրամ, 1069, եւ Տաշիրի սոցգործակալություն 6,935,010։ Ստեղծված խորհուրդների կազմի անդամների տնայցերից հետո է որոշվում արդյոք տվյալ ընտանիքն ի վիճակի է գումարների հետ վերադարձման, սակայն եթե գումարների հետ վերադարձման որոշում է կայացվում եւ ընտանիքը չի վերադարձնում գումարները, գործերը հանձնվում են դատարան։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Եվ մարզպետարանի անցնող շաբաթվա աշխատանքային քրոնիկոնի վերջին պատմությունը ավարտվել է մարզպետի գավաթի ամենամյա խաղարկությունը։ Երկու շաբաթ շարունակ Վանաձորի մարզապալատում ոչ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստները պայքարում էին մարզպետի գավաթը նվաճելու համար։ Ավանդական դարձած այս մրցաշարին մասնակցում էին բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեին ու տարիքը 18 եւ բարձր էր, ովքեր նվաճեցին պատվավոր տեղերը եւ ում բազին հասավ գավաթը, պատմում է Սարգիս Գոգորյանը։ Պայքարը թեժեր, մարզպետի գավաթի խաղարկության մեկնարկից սկսած մինչև վերջին օրերը առաջատարի դիրքերում էր լոռու մարզպետարանի թիմը, բայց անընդմեջ հաղթանակներին հաջորդեցին նաև պարտությունները։ Վանաձորի թիմը ակտիվացավ ու գավաթի խաղարկությունը առավել լարված պայքարում շարունակվեց, 20 թիմ գավաթը նվաճելու 20 ցանկություն։ Ավանդական այս մրցաշարին այս տարի մասնակցեցին մարզի 5 տարածաշրջաններից։ Երկար սպասված գավաթը նվաճողի անունը հայտնի է, բայց մինչ այդ երրորդ պատվավոր տեղի մասին 100,000 դրամ մրցանակ երրորդ տեղում հայտնվելու համար ստանում է Հայաստանի Հանրապետական կուսակցության մարզի գլխավոր գրասենյակի թիմը։ 4 անվանակարգերում նաև պարգևատրվեցին լավագույն դարպասապալ, լավագույն հարձակվող։ Հիմա երկրորդ տեղի մասին հարթակում են լոռու մարզպետարանի աշխատակիցները, սա նշանակում է, որ հենց նրանք են վաստակել մարզպետի գավաթի խաղարկության երկրորդ մրցանակը 150,000 դրամ։ Մարզպետին այս արդյունքները իհարկե գոհացրին, բայց կարող էր ավելի լավ լինել, համոզված է վերջինս, հաշվի առնելով այն, որ գավաթի խաղարկության առաջին շաբաթն ավարտվեց առանց պարտությունների։ Նպատակը առողջ ապրելակերպն է։ Եվ իհարկե սպորտը էլ ավելի մասսայական դարձնել, որովհետև մեր մարզը հայտնի է սպորտային ավանդույթներով։ Եվ գլխավոր մրցանակը լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի գավաթն ու 200,000 դրամ ստանում են Վանաձորի թիմի խաղացողները։ Սարգիս Գոգորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։
Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման երկրորդ հատվածում համայնքային լուրեր։ Կատնաճուր համայնքում մարզերի համաչափ զարգացման ծրագրի 4-րդ փուլով կառուցվել է մանկապարտեզի շենք։ Մանկապարտեզը դեռևս չի շահագործվում, քանի որ առկա է գույքի խնդիր, որն ինչպես նշում է գյուղապետ, առաջիկայում կլուծվի եւ մանկապարտեզը կարճ ժամանակ անց կհանձնվի շահագործման։ Մանկապարտեզի գույքով ապահովման խնդիրը քննարկման փուլում է մի քանի կազմակերպությունների կողմից։ Շինարարական աշխատանքները նախորդ տարի աշնանն են ավարտվել։ Տարածքի բարեկարգման և ցանկապատման աշխատանքներն իրականացվելու են համայնքային բյուջեի միջոցներով և շուտով մեկնարկելու են։ Մանկապարտեզի կառուցման համար պետական բյուջեից կառավարության հատկացված միջոցներից տրամադրվել է 35 միլիոն դրամ։ Գյուղապետի խոսքով առայժմ կգործի մեկ խումբ երեխաների թվականակի ավելացման հետ կավելանա ևս մեկը։ Այս խնդիրը մասամբ թեթևացնում է նաև դպրոցում գործող նախակրթարանը, այսինքն մինչև 6 տարեկանները 4-ից 6, այսպես ասած, խնդիրը կլուծվի նախակրթարանում, արդեն մինչև 4 տարեկաններն էլ կհաճախեն այս նոր կառուցված մանկապարտեզ։ Գյուղապետն ուրախությամբ նշում է, որ գյուղից արտագաղթ գրեթե չկա։ Հիմնականում տղամարդիկ մեկնում են ժամանակավոր աշխատանքի ու վերադառնում։ Ընտանիքով տեղափոխվողներ չեն լինում, թեև շատերը բնակվում են տնակային պայմաններում։ 2013 թվականին գյուղում բնակարանաշինություն չի իրականացվել։ Անավարտ մնացած 12 բնակարան կա 5 բնակարանի շինարարությունն էլ հրամանագրված է, սակայն դեռևս սկսված չէ։ Գյուղում սպասում են ևս մեկ խնդրի լուծման։ Կատնաճուր եկող ճանապարհն ունի վերանորոգման կարիք։ Չկա ոչ մի հնարավորություն չկա շոֆերներին։ Եթե մի հատ հիվանդ դնում եմ, ինչեւ հասնում են նորմալ ժամկես քաշումա։ Մի օր իստան ժամկես է հասել եկա։ Ճանապարհի երկարությունը շուրջ 4 կիլոմետր է։ Մենք ունենք համայնքի միջոցներով կազմված նախագծանախահաշվային փաստաթղթեր, դրի վերաբերում է 350 միլիոն դրամի կարգի, իհարկե դա այո, ջրահեռացման աշխատանքներով եւ այժմ կատնաճուր եկող ճանապարհը գրեթե չի օգտագործվում։ Գյուղացիներն օգտվում են Դաշտամիջյան ճանապարհից, որը համեմատաբար ավելի բարեկարգ է։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ԺԱ։ Արդեն մի քանի տարի է գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլդյանի օրնությամբ Վանաձորի Գրիգոր Նարեկացի երիտասարդաց միությունն իրականացնում է ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը։ Սուրբ Հարության ավետիսը մարդկանց փոխանցելու և տնօրհնյաց արարողություն իրականացնելու համար երիտասարդները Տեր Վահանի հետ այցելեցին 15 խիստ կարիքավոր ընտանիքների։ Այցերի ընթացքում երիտասարդները հավաքագրում են նաև անապահով ընտանիքների երեխաներին և ներգրավում եկեղեցունքից գործող կավագործության, խեցեգործության, նկարչության և այլ խմբակներում։ Ձերկ մեկնիր եղբորը ցա արդեն բարեգործական նպատակով իրականացվելիք երկրորդ ծրագիրն է։ Շիրակի թեմի օրինակով այստեղ էլ բացիկներ են թողարկվել, որոնց վաճառքից գոյացած գումարով նախատեսվում է բնակարան գնել Վանաձորի տնակային ավանում բնակվող կարիքավոր Քալաշյան ընտանիքի համար։ Ընտանիքի հայրը Սամվել Քալաշյանն Արցախյան պատերազմի մասնակից է, երկրորդ կարգի հաշմանդամ, գործազուրկ է, որդին առաջին կարգի հաշմանդամություն ունի և մայրը նրան խնամելու համար աշխատել չի կարող, դրուստրը նույնպես չի աշխատում։ Ընտանիքի բոլոր տեսակի թոշակնպաստները միասին կազմում են 60,000 դրամ, ու չնայած իրավիճակին ազատամարտիկը չի ընդգրկվել կառավարության կողմից տրամադրվող բնակարանային ծրագրում։ Ծրագրի կապակցությամբ թեմում հանձնախումբ է ձևավորվել, որում ընդգրկված են Լոռու մարզպետարանի, քաղաքապետարանի, տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու մտավորականներ։ Բացիկների տպագրությունն անհատույց կատարել է ՍԻՄ տպագրատուն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Հայգազ Սիմիկյանը։ Կարծում եմ, որ նպատակային իրականացող ծրագրից մեկն է, մենք շատ լավ գործ ենք անում և վանաձորցիները, մեր համակարգացիները հուսում եմ կարծագանք են այս միջոցառմանը։ Վստահ եմ, որ այս նախաձեռնությունը կաշխատի, դրական արդյունքները կտա և կոչ եմ անում մեր համակարգացիներին, որ ակտիվորեն մասնակցեն և իրենց ներդրումները, իրենց հնարավորության սահմաններում իրենց ներդրումը կատարեն այս ակցիայի համար։ Հարթագյուղ համայնքը մեծ վնասներ է կրել 1988-ի երկրաշարժի հետևանքով։ Երկրաշարժից հետո գյուղը բաժանվել է երկու մասի։ Նոր գյուղի տարածքում կառուցվել են նոր առանձնատներ, նոր ջրագծեր, իսկ գյուղում, որտեղից շատ ընտանիքներ չեն տեղափոխվել նոր բնակարան կամ ցանկություն չունենալու պատճառով, առկա է խմելու ջրի խնդիր։ Վոլոդյա Գրիգորյանի առանձնատնից գյուղի աղբյուրը մի քանի քայլ է հեռու։ Ասում է, անձամբ իր համար մեծ դժվարություն չէ տան համար ջուր բերելը, բայց շատերը սայլերով ու ավտոմեքենաներով են գալիս, ժամանակ ու միջոցներ ծախսում ջուր ունենալու համար։ Հիմա գարունը աղբյուրի ջուրը վարար է ու բավականացնում է բոլորին։ Ամրանամիսներին աղբյուրը բարակում է 5 ուղի բնակիչներին թողնում առանց ջրի։ Ինչ անում, շատ հորերից են խմում կամ հեռու տեղերից են բերում։
Այդպես են անում աղջիկ շատ։ Գյուղի նոր տարածքում գյուղացիներն օգտվում են արտեզյան ջրերից։ Հարթագյուղն ու հարագից շատ գյուղերում հատկապես վերջին տարիներին նաև արտեզյան ջրերն են պակասել։ Շատ լավ էր, միշտ երկրաշարժը։ Լավ շուր էր գալիս։ Երկրաշարժից հետո արդեն լավ պակասեց ջրերը։ Ես ամառ ասող ամառ հետ ջուր չէր գալի։ Հիմա լավ է, գալիս է։ Կարող է ամառը նորից կդրվի։ Գյուղացիների շատերը կենցաղում օգտագործելու համար սեփական տամբակում հորեր են փորել։ Ջուրը պոմպերով հասցնում են առանձնատներ, սակայն խմելու ջուրը կրկին ձեռքով են բերում։ Հորերի ջուրը խմելու համար պիտանի չէ։ Մենք ահագին ծախսենք եղել, որ ջուրը քաշել ենք տուն, մանավանդ տարիք արդեն այն չի, հիվանդությունները զոռում են, ջուրը անհրաժեշտ է ամեն տան մեջ լինի։ Հին գյուղի տարածքում դժվար թե սկսվի ջրագծերի շինարարություն, ասում են հարթագյուղցիները։ Եթե նույնիսկ գյուղապետարանի միջոցներ ունենա, դրանք ներդրվում են նոր գյուղի տարածքում, որտեղ շահառուների, ասել է թե ջրօգտագործողների թիվն ավելի մեծ է։ Երկու տարի առաջ ամբողջությամբ ասֆալտապատվել է գյուղի ճանապարհը, անց է կացվել լուսավորության համակարգ, նոր գյուղի տարածքում էլ կառուցվում է համայնքային կենտրոն։ Մարիետա Սարգսյան, ով երկրաշարժի ժամանակ մեկ սենյականոց առանձնատուն է կորցրել, արդեն ստացել է փոխհատուցում 3 միլիոն դրամի չափով, դժգոհելու առիթ չունի, հատկացված գումարով նորոգելու են բնակարան ու այստեղից տեղափոխվելու մտադրություն չունեն, ջրի սակավությունից էլ չեն նեղվում։ Մենք մեծ ենք, ով ջայլա գնման դեռ թազա այդ տված փողով տուն առնեմ, ով չէ, կամ կառուցում է, կամ առնում է։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը հոգևոր կյանք։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում օրերս կազմակերպել էր քայքայիչ պաշտամունքների և փողոցային արատավոր բարքերը որպես պաշտպանունակության սպառնալիք թեմայով գիտազողով։ Նախարարն առաջարկել էր պարզել բանակում քայքայիչ պաշտամունքների տարածման իրական վիճակն ու ծավալները, ջանք չխնայել պահպանելու հայոց բանակի միասնական ոգին։ Որտեղից են գալիս աղանդավորները, ինչ նպատակով և ինչ կլինի, եթե տարեցտարի բանակում ավելանան աղանդավոր զինվորների քանակը։ Այս և այլ հարցերի շուրջ իմ գործընկերները զրուցել են գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլթյանի հետ։ Հայ ժողովուրդն ու հայ եկեղեցին դարեր շարունակ պայքարել են, որպեսզի պահպանեն հայրենիքը, եկեղեցին ու կրոնը։ Տարիներ առաջ ու այսօր մեր երկիր ներթափանցած որոշ աղանդավորական կառույցներ փորձում են ջլատել այդ ամենն ու գործել իշահ մեր թշնամիների։ Բանակն այս ամենից ետ պահելու համար անհրաժեշտ է ոչ միայն հոգևորականների ու զինվորականների համախմբված ու միասնական աշխատանքն, այլև ընտանիքինը։ Աղանդավորների գործունեությունը նոր երևույթ չէ մեզ անում։ Եվ կարծեք թե գոյություն չունեցող խղճի ազատության մասին օրենքը իր ճագերտների մեջ դերն ու դերակատարություն ունեցավ։ Խաթարված խղճի ազատության մասին մի օրենք կա, որը 91 թվականից առ այսօր քարշ ենք տալիս։ Ժամանակը առաջացավ, աղանդները զորացան, ներթափանցեցին մեր ընտանիքներ, մեր կենցաղ, մեր ազգային արժեքների մեջ, դեռ մենք pedagogանորեն որևէ մոդեցում չենք ցուցաբերում և խղճի ազատության մասին օրենքը չենք կարգավորում։ Արդյունքում եղավ այն, ինչ լինում է։ Վտանգված է անշուշտ մեր հոգևոր անվտանգությունը։ Սեփու Սրբազանի խոսքով այսօր վտանգված է գալիք սերունդի ապագան, մեր նախնիներից փոխանցված քրիստոնեական ու այլ արժեքներ։ Ըստ նրա պատճառը հոգևոր ոլորտում տիրող քաոսն է, որի առաջը մեր պետական այրերը չեն կարողանում կամ էլ չեն ուզում առնել, որպեսզի այսօր նման փաստերի առաջ չկանգնենք։ Այստեղ միայն հոգևորականը չէ, որ պետք է գործի, հասարակության մասնակցության անհրաժեշտությունը կա։ Նախ պետք է յուրաքանչյուր ընտանիք իր դուռը չբացի նրանց առաջ, չթողնի իր հարկից ներս, ասում է Սրբազանը։ Հոգևորականի պարտականությունն է ոչ թե պայքարել ընդդեմ աղանդների, այլ պայքարել ընդդեմ տգիտության, հոգևոր տգիտության։ Եվ եթե մենք կարող ենք մեր ժողովրդին լուսաբանել, բացադրել, կրթել ու դասերագել այն ամենով, ինչը հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու ավանդություններն են, դավանանքն է, վարդապետությունն է, և իրազեկված քաղաքացին, բնականաբար չի երբեք աղանդավորներից որևէ մեկի ծուղակը։ 70-ը անցնող արդեն աղանդավորական ճյուղեր կան։ Ուրեմն մեր պայքարը մեկ չէ, երկուս չէ, երեք չէ, այդքան դիմակայելու խնդիր ունենք մենք հարվածների։ Այսօր ամբողջ աշխարհում գործող քայքայիչ աղանդավորական կառույցները, հակակրոնական կազմակերպություններն իրենց գործունեության մեծ վտանգ են ներկայացնում յուրաքանչյուր պետության կրոնական անվտանգությանը, պետականությանը։
Յուրաքանչյուր աղանդ շատ հեռու է աստված ճանաչողության ճանապարից, որովհետև ժամանակակից աղանդների մեծամասնությունն իր գաղափարախոսության հենքում դնում է ամբողջատիրությունը, ինչը բնականաբար իր ազդեցությունն է ունենում ազգային ավանդական մտածողության վրա և սպառնում դրա բնականոն առաջընթացին։ Տեր կանգնելը, բանակը պահելը մեր բոլորի հոգու պարտքն է։ Տարերի մեր երազանքն է եղել բանակը։ Եվ ահավասիկ ունենք այսօր բանակ, կայացած բանակ։ Եվ այդ բանակը ևս ճլադել աղանդավորների գործունեությամբ, ça հանցագործություն է ուղղակի։ Աններելի է։ Տարերի առջև մենք պատասխանատու ենք, մեր նախնիների, հոգիների առջև պատասխանատու ենք։ Ինչ է նշանակում բանակում աղանդավորական գործունեություն ծավալել։ Բանակը ճլադել, փսորել, քանդել, ինչ է նշանակում։ Սա ստորություն է, ես կարող եմ ասել, նաև։ Ինձ իրավունք եմ վերապահում այդ բառն անգամ օգտագործել։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Մուսակույտ Սարլասնավուրի անվան մուսակույտի պալատն այսօր նաև Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիայի Վանաձորյան մասնաճյուղի հասցեն է։ Քանի որ համերգների ու այլ երաժշտական միջոցառումների ժամանակ անհրաժեշտ էր լինում տեղում համապատասխան կազմ հավաքել, որոշվեց մասնաճյուղ ստեղծել Վանաձորում։ Բացման առիթով ելույթ ունեցավ Հայաստանի ազգային նվագարաններ պետական նվագախումբը։ Մասնաճյուղն առայժմ մշակույթի տանը մեկ սենյակ է վարձակալել, ընդամենը 3 աշխատակից ունի, սակայն եթե կարողանա շենքային նոր պայմաններ ստեղծել, նոր աշխատակիցներ էլ կընդունեն։ Խնդրանքով դիմել են Լոռու մարզպետին և Վանաձորի քաղաքապետին հնարավորության սահմաններում աջակցելու։ Երեխաների գեղագիտական ճաշակը ձևավորելու ու դասական երաժշտության նկատմամբ ընկալունակ դարձնելու նպատակով դպրոցականի ֆիլհարմոնիան ուսուցողական դաս համերգներ կնախաձեռնի Լոռեցի երեխաների համար։ Դասերի ընթացքում անվանի երաժիշտները կներկայացնեն ազգային նվագարանները, կոմպոզիտորների կյանքն ու գործունեությունը, նրանց երաժշտության առանձնահատկությունները։ Ես առաջարկել եմ մեր նոր տնօրենին, որ տեղի ուժերով կազմեն երաժշտական ծրագրեր։ Այդ ծրագրերը, եթե բավարար մակարդակ ունենան, մենք դա կցուցադրենք ոչ միայն Վանաձորում, այլև այլ մարզերում և նույնիսկ Երևանում։ Հույս ունեմ, որ մեր դպրոցի տնօրենների, մեր մարզպետարանի, քաղաքապետարանի միջնորդությամբ և աջակցությամբ հույս ունեմ, որ կկայացնենք, ժամանակ է պետք ուղղակի։ Ալավերցի երիտասարդ նկարիչ Վանաձորի Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի շրջանավար Դավիթ Մանուկյանը հարազատ ծննդավայրից մեկնարկել էր անհատական ցուցահանդեսների շարքը։ Ապրիլի 25-ին Ալավերտիում ցուցադրվելուց հետո հաջորդ կանգառը եղավ Վանաձորը։ Ուսանողական տարիների կտավները մասնագետների բնորոշմամբ աչքի են ընկնում իրենց ժանրային բազմազանությամբ, սակայն նրանք հիմնականում բնանկարներ են, որից կարելի է հիմնավոր հետևություններ անել Դավիթ Մանուկյանի ստեղծագործական նախասիրության մասին։ Ներկայացվել էր 37 կտավ, ցուցահանդեսի կայացման աջակցել էր Ալավերտու Մանես հիմնադրամը, հոգալով տեղափոխման և շրջանակների պատրաստման ծախսերը։ Առաջիկայում ցուցահանդեսը կհանգրվանի Երևանում, որից հետո փակումը տեղի կունենա Թեղուտ համայնքում։ Սա նկարչյան հատական առաջին ցուցահանդեսն էր, սակայն Դավիթ Մանուկյանը մասնակցել է քաղաքային ու մարզային երիտասարդական տարբեր ցուցահանդեսների։ Ցուցահանդեսների այս շարքը ինձ արդեն ոգևորություն է տվել, ես արդեն կարելի ասել, դեռ ցուցահանդեսների շարքի կեսը չեմ ասել, բայց արդեն ոգևորությունը ես զգում եմ։ Սա Մարսպետանի ժամ հաղորդաշարի 100-րդ հոբելյանական հաղորդաշարի վերջին տեղեկատվությունն էր։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։